Այս տարվա առաջին կիսամյակում պետական բյուջեի հարկային եկամուտներն ու տուրքերը ծրագրվածի նկատմամբ գերակատարվել են 6.5 միլիարդ դրամով։ Պետական բյուջեն մուտքագրվել 1 տրիլիոն 356 միլիարդ հարկային եկամուտներ եւ պետական տուրքեր, որոնք նախորդ տարվա առաջին կիսամյակի համեմատ ավել են 14.2%-ով կամ 168.4 միլիարդ դրամով։ Այս մասին հայտնել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սպառողներին վաճառվող բնական գազի սակագները կմնան անփոփոխ։ Յուրաքանչյուր 1000 խորանարդ մետրի համար փոխադրման սակագինը կկազմի 9099.354 դրամ։ Օպերատորի սակագինը կազմում է 23533, բաշխման սակագինը 14989.73 դրամ։ Որոշումներն ուժի մեջ կմտնեն սույն թվականի օգոստոսի 1-ից։ Այս մասին հայտնել են Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովից։ Ազգային ժողովն արտահերթ նիստում քննարկել է Երևանում հասարակական տրանսպորտից օգտվելիս ուղևորձը չվճարելու դեպքում վարչական տույժ սահմանելու հարցը։ Նախագծով առաջարկվում է տուգանել 3000 դրամ տրանսպորտ նստելուց հետո տոմսը կամ կրիչը չվավերացնելու դեպքում, 10000 դրամ չվճարելով օգտվելու դեպքում, 15000 դրամ այլ անձի համար նախատեսված արտոնությունն օգտագործելով վճարելու դեպքում։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը հիշեցնում է, հուլիսի 1-ից Հայաստանի Հանրապետությունից դեպի Վրաստան եւ հակառակ ուղղությամբ ոչ կանոնավոր ուղևորափոխադրումները պետք է իրականացվեն հսկիչ փաստաթղթի ուղևորների ցուցակի առկայությամբ։ Հսկիչ փաստաթուղթը պետք է լրացված լինի էլեկտրոնային եղանակով եւ դրա տպագրված թղթային օրինակը լինի տրանսպորտային միջոցի վարորդի մոտ։ Հսկիչ փաստաթուղթը լրացնում են 6 եւ ավելի նստատեղ ունեցող տրանսպորտային միջոց։ Գերմանական պետական էներգետիկ ընկերություններից մեկը 2025 թվականի համար ռուսական Նովատեկից հեղուկացված բնական գազի մոտ 50 խմբականակ է պատվիրել։ Մատակարարումների ընդհանուր գումարը գնահատվում է մոտ 2 միլիարդ եվրո։ Գերմանական ընկերության այս որոշումը նպաստում է հեղուկացված բնական գազի առևտրից Ռուսաստանի աճող եկամտին։ Եվրամիությունը եւ Ուկրաինան նախնական համաձայնության են եկել գյուղատնտեսական արտադրանքի արտահանման վերաբերյալ։ Եվրամիությունը ժամանակավորապես վերացրել է ուկրաինական գյուղատնտեսական արտադրանքի վրա 2022 թվականի հունիսին սահմանած մաքսատուրքերն ու քվոտաները, որպեսզի սկսի օգնել պատերազմող երկրին փոխհատուցելու Եվրամիության միջոցով արտահանման ավելի բարձր ծախսերը, երբ Ռուսաստանը սպառնացել էր Սև ծովի նավագնացության ավանդական ուղիներին։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ մարդկանց մի խումբ ցանկանում է գնել TikTok-ը։ Միևնույն ժամանակ ամերիկացի նախագահը ենթադրել է, որ գործարքի համար անհրաժեշտ կլինի չինական իշխանությունների համաձայնությունը։ Անցյալ շաբաթ Թրամփը Միացյալ Նահանգներում TikTok-ը փակելու վերջնաժամկետը երկարաձգել է մինչև սեպտեմբերի 17-ը։ Իլոն Մասկի հիմնադրած XAI ընկերությունը ներգրավել է $5 միլիարդ չափով վարկային ֆինանսավորում զուգահեռաբար ապահովելով եւս $5 միլիարդ ռազմավարական բաժնետիրական ներդրում։ Այս միջոցներն ուղղվելու են ընկերության արհեստական բանականության ենթակառուցվածքի ընդլայնմանը տվյալների կենտրոնների միջոցով AI ոլորտում աճող մրցակցության պայմաններում։ $5 միլիարդ վարկային փաթեթը բաղկացած է ապահովագրված պարտատոմսերից եւ ժամկետային վարկերից։ Տրանսպորտային միջոցները վարձույթով եւ լիզինգով տրամադրելու գործունեության հարկային միջավայրը կբարելավվի։ Խոսքը 2 տարի առաջ ընդունված վարձույթով մեքենաների լիզինգային ընկերությունների հարկային խոչընդոտներին է վերաբերում, որոնք առաջարկվում է վերացնել։ Մենք ընդհանուր առմամբ ավելի ենք հետ գնացել ու բերել ենք այն նախնական վիճակին, այսինքն այդ 1-2 գործակից ընդհանրապես հանել ենք ավելացված արժեքի հարկի մասերով վերադարձել ենք բնականոն ռեժիմ։ Բաբկեն-Թունյանի դիտարկմամբ նշված 2 լիզինգի եւ ավտոմեքենաների վարձույթի ոլորտը գործող կարգավորումներով խիստ հարկային սահմանափակումների մեջ է։ Հետևաբար առաջարկվող լրացումներով կլուծվի նշված խնդիրը։ Նախաձեռնությունն ունի 2 հիմնական կարգավորման առարկա։ Առաջինն ավտոմեքենաների վարձույթով զբաղվող տնտեսվարող սուբյեկտների հարկային միջավայրի բարելավումն է։ Երկրորդ կարգավորմամբ լիզինգային գործունեությամբ զբաղվող տնտեսվարող սուբյեկտներին հնարավորություն կտրվի առանց լրացուցիչ հարկային բեռ կրելու ֆինանսավորել տրանսպորտային միջոցների ձեռքբերման գործարքները։ Նախագծով առաջարկվում է արդեն օգոստոսի 1-ից վերադառնալ մինչև 23 թվականի դեկտեմբերի 1-ը գործող կանոններին, ըստ որի ավելացված արժեքի հարկի գծով հաշվանցումների ավելի ազատական համակարգ է կիրառվում։
Մեր գնահատմամբ մենք ըստ էության որևէ ոլորտի համար այլևս խնդիր չենք ունենում։ Առաջարկվում է հանել շահութահարկի մարժան։ Նախագծի վերջնական տարբերակում օրենքն ուժի մեջ էր մտնելու հուլիսի 1-ից եւ այժմ այդ ժամկետն առաջարկվում է 1 ամսով հետաձգել։ Հարցն արժանացել է հանձնաժողովի դրական եզրակացությանը։ Հուլիսի 1-ից ներքին գործերի նախարարության ջրային պարեկային եւ փրկարար ծառայությունները անցնում են ուժեղացված ծառայության։ Ջրային պարեկներն ու փրկարարները Սևանա լճում եւ Առափնյա հատվածում պատահարներին ու դեպքերին արագ արձագանքելու, ինչպես նաեւ դրանց կանխարգելման նպատակով 24-ժամյա ռեժիմով կիրականացնեն խիստ հսկողություն, համարժեք հակազդելով ցանկացած իրավախախտման։ Ներքին գործերի նախարարությունը զգուշացնում է, որ անհրաժեշտ է պահպանել լողամիջոցների օգտագործման, մոտորանավակների շահագործման անվտանգության կանոնները, ինչպես նաև ալկոհոլ օգտագործած վիճակում չլողալ շրջապատի նկատմամբ դրսևորելով պատասխանատվություն։